այս մրցույթը, ֆրիկադի մրցույթը, ես շատ հավանեցի, ես սովորեցի նոր գործիքներ նաև եւ հաղթեցի այս միջոցառմանը, շատ հավանեցի այս միջոցառումը, մրցույթը, շատ եմ հավանել։ Իսկապես շատ բան տվեց, ծանոթացա նոր մարդկանց հետ, նոր ծրագրեր իմացա, նոր նախագծերի ծանոթացա, որոնք էլ ավելի լավն էին ու կարծում եմ էլի, եթե լինեն նման նախագծեր, էլի կմասնակցեմ, շատ հավես էր ես ամեն ինչը։ Այս մրցույթի շատ Իմ կարծիքով շատ օգուտ կտա իմ հասակակիցներին եւ ինչպես նաեւ փոքրերին եւ մեծերին, որովհետեւ կարող ենք սովորել շատ գիտելիքներ գրքերով եւ ուրիշ տեղերից, բայց երբ որ դու քո ձեռքով ամեն ինչը փորձում ես եւ դու ամեն ինչի քո ստեղծածը տեսնում ես, այդ ավելի քեզ հաճույք է պատճառում ու ավելի կարողանում ես նոր գիտելիքներ անել ու տարբերությունը շատ մեծ է ու սենց մրցույթներ ավելի շատ պետք է կազմակերպել, որպեսզի սաները ոչ միայն գիտելիք ստանալ, այլ նաև իր գիտելիքները կիրառեն։ Մրցույթից հասկացա, որ պետք է կարևոր լինի ամուսինքը։ Եթե աշխատենք ստանդարտում, պետք է լինի ամուր ոճով,